Ցուն ազգային ժողովի ցարգոփ նախագահ, հարգելի գործընկերներ, նախասեմ, որ բավականին լավ քննարկում ենք ունեցել պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի օրինագծի հետ կապված, ու անդրադառնալով հիմնականում հնչող մտահոգություններին, պիտի ասեմ, որ հարգելի գործընկերներ, մենք հիմա ունենք հետեւյալ իրավիճակը. Տարբեր ժամանակաշրջաններում Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիներ, արական սեռի զինապարտ քաղաքացիներ 18 տարին դեռ չլրացած հիմնականում կամ 18 տարին լրանալուց հետո ինչ-որ տարկետում ունենալու բերումով 3 տարվա կամ 1 տարվա լքել են Հայաստանի Հանրապետությունը։ Լքել են, այնտեղ սпасել են ինքան միջև իրենց 27 տարին լրանա։ Ինչի են սпасել, որ 27 տարին լրանա, որտեղ 27 տարեկանից հետո նրանք այլևս չեն կարող ուզենանել, չեն կարող ծառայել զինված ուժերում։ Զորակոչի ենթակա չեն։ Սпасել են 27 տարին լրանա, ու ի՞նչ է տեղի ունեցել դրանից հետո։ Ազգային ժողովը ունեցել է որոշակի վարքագծային պատերն, որոշակի մի քանի տարի մեկ համաներում է հայտարել, այդ մարդիկ եկել են, ուղղակի վերջ։ Այդքան բան։ Նույնիսկ եթե մարդը եղել որ ուզեցել է գածառայի, եթե նույնիսկ օբյեկտիվ հանգամանքների բերումով է դրսում եղել, կամ նույնիսկ դրսում է եղել ու ինքը ինչ-որ մի պայ որոշել է, որ հա լավ կլինի գնամ ու ծառայեմ, հենց էլ ուզում եմ ծառայեմ, ինքը այդ հնարավորությունը ուղղակի ֆիզիկապես չի ունեցել։ Հիմա այս օրինագծով այդ հարցը լուծվում է, որ մենք նախ ասում ենք դուք էս մի քանի տարին մեկ համաներման հույսին չեք մնալու, որպես այդպիսին չեք սպասելու, որտեղ մեզ էլ այդ վերջի համաներումից հետո արդեն որ մարզ գնում էինք իրականում, անընդհատ մեկը մոտենում էր, ասում էր դե տղես ընդեղա 27 տարին լրացած է, երբ եք այդ համաներում անում։ Դա այսինքն մարդկանց մոտ օբյեկտիվ ակնկալիք կար, sense որ հեսա ոնց է չլինի, այս տարի եթե չանեն, հաջորդ տարի հաստատ անելու են այդ համաներումը։ Հիմա այս օրենքով կարծում եմ այս հարցը արդեն որոշակիորեն ինստիտուցիոնալ ինչ-որ առումով լուծում է ստանում, այսինքն կախված չի լինում նրանից, թե ազգային ժողովը վերջի-վերջո երբ բան կանի, էլի կամ կլրանա համաներում բերի, էլ չեմ խոսում նրա մասին, որ այդ համաներումը մեծ հաշվով, բացի նրանից, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին վերադառնում է Հայաստանի Հանրապետություն, ուրիշ ոչինչ կարելի ասել չի տալիս։ Այս պարագայում գործում ենք նրա հետ, որ մարդիկ հնարավորություն են ունենալու իրենց ընտրությամբ կամ ծառայել, կամ գումար վճարել, ու կամ և ծառայել ավելի քիչ ժամանակահատված, և գումար վճարել Հայաստանի Հանրապետությանը։ Ես կարծում եմ օբյեկտիվորեն այս նախագիծը շատ ավելի լավ լուծում է, քան այն լուծման իմիտացիաները բազում, որը որ մենք ունեցել ենք նախկինում 7-րդ գումարման ազգային ժողովում, դրանից առաջ։ Մի խոսքով, կարծում եմ, որ նախագիծը պիտի արժանանա դրական քվեի։ Շնորհակալություն։